Բարև ձեզ հարգելի հետևորդներ, ընկերներ եւ adekvat նորմալ մարդիկ։ Ուրեմն ես կրկնում եմ, նորից ես Լիանա Աղեկյանն եմ ու հորդորում եմ ձեզ վաղը ժամը 17:35 գտնվել Գյումրիի դատարանի բակում, որտեղ բերելու են իմ քրոջը Լիլիթ Աղեկյանին Աբովյանի կալանավայրից քննիչի ցուցումով իր կալանքը երկարացնելու համար։ Բոլոր իրավաբանների հետ, որոնց հետ ես մինչև հիմա խոսել եմ, միանշանակ ասում են, որ իր կալանքը անօրինական է, մարդու իրավունքների խախտումով է եւ խոսքի ազատության խախտումով։ Բացի դրանից ընդհանուր առմամբ հիմք չկար իրան կալանավորելու։ Դա ասում են իրավաբանները, ես իրավաբան չեմ, ես կրկնում եմ կոմպետենտ մարդկանց բառերը։ Ամբողջ խնդրը կայանում է նրանում, որ Լիլիթը մի շարք կոռուպցիոն սկանդալներ է հայտնաբերել, մի շարք կոռուպցիա սխեմաներ է հայտնաբերել ավելի ճիշտ, եւ դա շատերը չեն մարսել։ Եվ փաստորեն ստացվում է, որ մեր երկրում մարդը, որը ճիշտն է ասում, որը փորձում է երկրի բարեկարգ օրինական կյանքը ապահովել, այսօր գտնվում է բանտում, իսկ նրանք, որ պետք է պատիժ կրեն, նրանք ազատության մեջ են գտնվում։ Սա կազուիստիկա է, ամբողջ աշխարհը պայքարում է կոռուպցիայի դեմ, ինչպես նաև Հայաստանում, համենայն դեպս իմ քույրը, ու այսօրվա դրությամբ փոխանակ իրան շնորհակալություն հայտնել, փորձում է այսպես վարվել իր հետ։ Ուզում եմ ասել, որ 3 չէ առաջ օրը լույս 3 առավոտյան, այսինքն գիշերվա 12-ից Լիլիթի առողջությունը վատթարացել է, շատ բարձր ճնշում է ունեցել։ Ես կրկնում եմ, ինքը հիպերտոնիկ չի, այսինքն ինքը զարկերակային ճնշման հիվանդություն կամ հիպերտոնիա չունի։ Եվ բարձրացել է ճնշումը միանգամից շատ բարձր, եկել է բուժքույր խուց, դեղ ներարկել, դեղատվել բուժքույր ու բժշկական օգնություն չի կազմակերպվել։ Իդեպ կրկնեմ, որ սա 3-4 դեպքն է, ես դες ասեմ Լիլիթի մոտ, հենց կապված կալանավորման հետ, ու փաստորեն հավուր պատշաճի բժշկական քննություն չի կատարվել։ Չի կատարվել, ինչն է պատճառը, չի հայտնաբերվել, ինչն է պատճառը, որ ճնշումը բարձրանում է։ Իսկ մինչև այդ կալանքի օրը ամսի 8-ին իրան տեղափոխել էին հիվանդանոց, որտեղ նշանակված է եղել MRT, բայց MRT-ն չի կատարվել, այդ MRT-ն չի կատարվել, ավելին իրան առևանգել են հիվանդանոցից նորից տարել են դատարան, խաբելով մայրիկիս եւ բոլոր այդտեղ գտնվողներին, այդ թվում եւ իր փաստաբան Զարուհի Փոստանջյանին։ Զարուհի Փոստանջյանին դարձյալ իր մոտ թույլ չեն տալիս գնալ, որովհետեւ համարում են, որ մեկ գործով, չնայած երկուսն են հարուցել, մեկ գործով նա վկա է, բայց մյուս գործով այդ հարցի պատասխանը ոչ մեկը մեզ չի տալիս։ Նշանակել են հանրային պաշտպան, անցյալ անգամ էլ, որը այլևս իր հանրային պաշտպանը չի, մեկ ուրիշին են նշանակել, որը ես կարծում եմ էլի իրանց մարդն է ու իրանց թելը կթելի։ Այսինքն փակ դատական նիստ է տեղի ունենալու եւ փորձելու են երկարացնել, բնականաբար նրանց նպատակն է Լիլիթի բերանը փակել, որ Լիլիթը հետագա կոռուպցիոն սխեմաները հետագայում նորից չհայտնաբերի, իդեպ ասեմ, չհայտնաբերի կամ չխորացնի։ Իդեպ ասեմ, որ բոլոր նորմալ երկրներում, ես կրկնում եմ, դա խրախուսելի կլներ։ Ես կարծում եմ Հայաստանում էլ պիտի այդպես լինի, բայց արի ուտես, որ ճիշտ հակառակն է։ Մարդիկ կոռուպցիոներները, մարդիկ, որոնք օրինազանց են, նրանք փողոցում են ման գալիս ազատության մեջ, իսկ մարդը, ով պայքարում է երկրի բարեկեցության համար, գտնվում է որտեղ, գիտեք, Աբովյան քրեակատարական հիմնարկում։ Ուզում եմ ասել, որ անհապաղ Լիլիթին պետք է ազատել, ես վստահ չեմ, որ իր առողջությունը նորմալ վիճակում է, ես ունեմ շատ մեծ կասկածներ, որ իր առողջությունը վատթարանում է եւ ոչ մի համապատասխան բուժօգնություն չի կազմակերպվում, դա այդպես։ Միպը ձայն չհանեց, 2-3 անգամ հրավիրել են, ինչ որ եկան գալչքի համար ռուսերեն ասած ինչ որ գործողություններ կատարեցին, բայց հիմա սայլը տեղից չի շարժվում։ Ես ուզում եմ բոլոր նորմալ, adekvat մարդկանց հրավիրել դատարանի մոտ ու մեզ աջակցել
իմ ընտանիքին, Լիլիթի փաստաբանին եւ բոլոր նրանց նորմալ մարդկանց, որոնք փորձում են մեր ընտանիքին եւ Լիլիթին ինչ որ կերպ աջակցել։ Հույս չունեմ բոլոր լրագրողների վրա, մի մասը գալիս է, մի մասը չի գալիս, ամեն մեկը իր չեմ կարող ասել ինչ արգումենտացիա ունի, ինչով է դա բացատրում, չեմ կարող ասեմ ինչի չեն գալիս, բայց ենթադրում եմ, որ ամեն մեկը ինչ որ տեղից է սնվում, ամեն մեկը իր, այսպես ասեմ, գլխին իր շեֆը ունի եւ դրա պատճառով էլ չեն գալիս, խուսափում են։ Ես չեմ ոչ մի կերպ, ոչ մի լրագրողի, ոչ մի բան ասում, բայց եթե դա տեղի ունեցել Լիլիթի հետ, դա տեղի կունենա բոլորիդ հետ, ով որ կփորձի իսկապես ճիշտ գրագետ աշխատել ու նման բայներ հայտնաբերել։ Մեկ, երկրորդը, իմ էջի տակ, իմ վիդեոյի տակ բոլոր այն մարդիկ, որոնք իմ հետ համաձայն չեն, թող անցնեն գնան, ոչ մի կոմենտներ չթողնեն։ Ինչ ոչ մեկի ոչ ցինիզմը, ոչ իրոնիան չի հետաքրքրում, ինքը շատ լավ կարող եմ տասնապատիկ պատասխանել, բայց դրա ժամանակը չէ, մենակ կասեմ, որ կյանքը բումերանգ է, եւ այն մարդիկ, ով որ փորձում են իրոնիայով էս ամեն ինչին վերաբերվել, անպայման իրանց կյանքը կանրադառնա կյանքում անպայման նման բան տեղի կունենա, դա իմ ցանկությունը չի, դա կյանքն է տենց, կյանքը ցույց տվելա, որ տենց է։ Դրա համար անցեք գնացեք, ոչ մի մեկնաբանության կարիք ես չունեմ, ոչ են մարդիկ, որոնք աջակցում են Լիլիթին։ Եվ նորից կոչ եմ անում վաղը ժամը 17:30-ին բոլորը տնտեղ ներկա լինեք, բոլոր նորմալ ադեկվատ մարդիկ, որովհետև կրկնում եմ, որ իրանք փորձելու են երկարացնել Լիլիթի մնալը, իդեպ ասեմ, որ փաստորեն բոլոր իրավաբանները նորից ինձ կրկնում են, որ այդ հոդվածներով, որով իրան փորձում են կալանավորել, դրանց համար քրեական գործ չի ասում, դա ասում են իրավաբանները, ես իրավաբան չեմ, ես չեմ կարող դա հաստատեմ, հաստատում են իրավաբանները, տարբեր իրավաբաններ, ասում են, որ դա քրեական գործի շրջանակներում այդ գործը չէր կարող քննվել, եւ դա փաստորեն, ինչքանով ես հասկանում եմ, ինչքանով ինձ հասկացնում են բոլոր նորմալ ադեկվատ մարդիկ, ավելի շատ քաղաքական հիմք ունի, շատ ավելի վատ, մեր երկրի պրեստիժի համար շատ ավելի վատ։ Մի խոսքով, ես ուզում եմ բոլոր նորմալ մարդիկ, ադեկվատ մարդիկ իմանան, որ հիմա Լիլիթի առողջությանը ու վիճակին, ընդհանուր վիճակին սպառնալի իրավիճակ է ստեղծվել։ Կներեք, ես հիմա շատ դժվարությամբ եմ խոսում, հազիվ եմ ինձ զսպում, որտեվ զայրացած եմ ու զարմացած եմ, որ նման բան կարող է օրը ցերեկով լույսով կատարվի։ Շնորհակալություն, ստեսություն։